Ինձ համար, գիտեք, ամենա զարմանալին ինչ էր, որ այս ուժերը դեմ են նաև, օրինակ, զինծառայության ժամկետի կրճատմանը։ Ես ապշել էի, որ կարող է նման բանին դեմ լինեն քաղաքական ուժերը։ Բայց հետո հասկանում ես ինչու են դեմ։ Ախր իրենք բանակում չեն ծառայում, իրենց համար 5 տարի կլինի ծառայությունը, թե ինչքան, դա իրենց չի վերաբերել տասնյակ տարիներով։ Ուրիշի երեխաներին էր վերաբերում ծառայությունը, եւ դրա համար էլ այդքան անտարբեր են եւ այդքան չեն հասկանում, թե 2 տարուց 1.5 տարի անցումը զինվորական ծառայության ինչ մեծ ազդեցություն է ունենալու մեր տղաների հետագա ուսման ավելի հնարավորությունների եւ այլն, եւ այլն։ Եւ եթե մեր երկիրը այս տեմպով գնում է անվտանգային այլ, ուրեմն միջոցառումներ իրականացնելով, այս հնարավորությունը ինչքան կարևոր է մեր քաղաքացիների համար, ծնողների համար, մեր տղաների համար։